Իրադարձությունների քրոնիկաների եթերում տեխնիկական իմացության ինչ տիպի եւ քանակի հարցեր են լինելու վարորդական իրավունքի վկայականի քննությանը։ Վարորդական վկայական ստանալը գնալով ավելի է խստանում։ Մասնավորապես դիմորդը պետք է իմանա, թե ինչպես ստուգել մեքենայի տեխնիկական վիճակը։ Համապատասխան փոփոխությունը նախատեսված է ներքին գործերի նախարարի հրամանով, որն ուժի մեջ կմտնի 2023 թվականի սեպտեմբերի 1-ից։ Ինչպես պարզաբանել է ներքին գործերի նախարարության սպասարկման գործակալության փոխտնօրենը, մեքենայի տեխնիկական սարկության վերաբերյալ կա ընդհանուր առմամբ 20 հարց, որոնք տրված են նախարարի հրամանով։ Այնուամենայնիվ, մինչև գործնական թեստի երկրորդ փուլի մեկնարկը, անձը պետք է պատասխանի այնպիսի հարցերին, ինչպիսիք են շարժիչում յուղի մակարդակի ստուգում, լուսարձակների եւ ռեֆլեկտորների աշխատանքը, ինչպես նաեւ վթարային լուսային ազդանշանը եւ այլն։